Ձայն հայրենյացիներն են ես ներկայացրել եղել, ձայն հայրենյաց հավաքների ժամանակ եւ մշակույթի գործիչները դասացին քաղաքական կուսակցություններից որտեղ բան չստացվեց։ Մշակույթի գործիչներով պետք է ոտքի ելնենք եւ փորձենք իշխանապողություն անել։ Չէ, սխալ գաղափար է։ Ինչպես կարող է միայն մշակույթի գործիչը դա անել։ Սխալ գաղափար է, շատ սխալ։ Մշակույթի գործիչը կարող է լինել այդ կազմի մեջ, այո, որտեղ մշակույթի գործիչների մեջ մտածող մարդիկ կան, ոչ միայն կատարող եւ այլն։ Ես այս վերջերս ընդհանրապես չեմ մտածում երկելու մասին, ընդհանրապես չեմ մտածում։ Ինձ շատերը կան։ Ես կարծում եմ, որ այսօր, քանի որ ժողովրդի մեջ շատ է խոսում, որ ոչ մեկին չեմ հավատում, ոչ մի կուսակցություն, բոլորի մոտ տպավորություն է, որ աթոռակռիվ է եւ այլն, կհավատա ժողովուրդը այն ուժին, ով կհամոզի ոչ թե խոսքով, այսինքն դժվար է դա ասելը, չէ, որ ինքը պետք է գա ղեկին, որ նոր համոզի, չէ, ժողովրդին, հնարավոր չէ այլ, բայց իրոք կներեք բառիս համար տղա ղեկավարը կամ կուսակցությունը կամ ղեկավարությունը կլինի այն խումբը, ով կկարողանա բենթլիներով չպտտել քաղաքով, ով կկարողանա իսկապես դղյակ չունենա հասարակ բնակարանում ապրի, գնա խանութ հասարակ գատունը ինքը ճաշը եփի։ Ժողովուրդը սրան է սպասում, հասկանում եք, որ ինքը այդ ղեկավար, ես հասկանում եմ։ Դեպիսինով խափնվեց, մեկ եկավ, ասեց ես ձեզնից մեկն եմ, չէ, դա այդպես խափեցի, ասես դու վարչապետ ես, դու չգիտեմ ինչ ես, չէ, ինքն իրեն արեց։ Ինքն իրեն դրա համար պետք է խելք ունենալ, որ այս մարդը կեղծում է եւ դա չի տալու։ Հիմա պետք է ժողովուրդը էլի եմ ասում, համ խոսում եմ, համ դժվարանում եմ այդ թեմայով զրուցել, բայց ամեն դեպքում հիմա գալ ղեկավարությանը, ղեկին, երկրի ղեկին զուտ աթոռի համար աբսուրդ։ Սա աբսուրդ է։ Եվ ես ավերակների վրա։ Այո, աբսուրդ է, բայց այն, որ պատերազմը տանուլ տված ղեկավարությունը պետք է անպայման, սա ուղղակի ոնց ասեմ, պատմության մեջ բնականություն է եղել, այն դաժան ավարտանից։ Այո, սա բնական բան է, որտեղ ինչքան էլ հիմա փորձենք ինչ-որ մի բան փոխենք, փորձենք, ես ինչի եմ ինձ էլ մտցնում մեջը, որտեղ ազգովի ենք այդ վիճակի մեջ։ Ձեր կյանքը խեղդվել է։ Անշուշտ իհարկե։ Որպես մշակույթի գործիչ։ Անշուշտ իհարկե։ 11 ձայնագրություններ եմ անում ես։ Ես իրավունք չունեմ չանեմ, որտեվ ես իմ ամբողջ կյանքը նվիրել եմ հայ ազգային երաժշտությանը, ես իրավունք չունեմ, այսինքն ես մի կողմ եմ դրել իմ ակադեմիկ կրթությունը, օպերա եւ այլ, ես այս 25 տարվա մեջ ավել, բայց 25-ը որ հաստատ չեմ մտածում եվրոպական երաժշտություն երգեմ, երգում եմ, որպեսզի ռելսերից չշեղվեմ, անշուշտ գեղեցիկ գերմանական երաժշտություն կա, դա իմ մասնագիտությունն է, պիտի կատարեմ, բայց հիմնական իմ մասնագիտական ոլորտը դա հայ ազգային երաժշտություն է, որտեղ ես այնքան լծված եմ փոքրուց, մանկուց եւ կարող եմ մինչեւ ծնվելս երևի թե իմ պապերից եկած այդ գենետիկ հիշողությունով կարող եմ ասել այդ ամեն ինչը փոխանցվել է, հայրենասիրություն է կոչվում դա։ Տիկին Մարիա, շատերն ասում են, այդ ո՞նց երկենք ազգագրական երգեր։ Այդ ո՞նց երկենք Մուշի, Սասունի, այս պատերազմը այնքան բան փոխեց մեր մեջ։ Անգամ արցախյան երգեր, իհարկե ձեր ռեպերտուարում միգուցե այդ երգերը չլինեն, ասենք իրական երգերի մասին է խոսքը, մեծ մասամբ ազգագրական։ Դե դա տղամարդկանց երգեցիկ նյութ է։ Այսինքն բեկում է եղել, որ անցյալի մշակույթին, անցյալի անգամ ազգային ակունքներին վերադառնալը մի տեսակ դժվարացել է, ոչ թե կտրվել ենք, այլ այնպիսի շոկի մեջ հայտնվեցինք, որ Սասուն Մուշնու բանը ո՞նց երգես։ Մենք կանենք ամեն ինչ, որպեսզի այդ շոկը դուրս գա, 100% համոզված եղեք։ Նման բան երբեք չի լինի։ Մենք մի խումբ մարդիկ երաժշտության մեջ ովքեր որ իրենց կյանքը նորից եմ ասում նվիրել են դրան, երբեք չեն կարող դադարել դա կատարել, երբեք։ Այլ հարց է, որ պետականորեն ոչ մի աջակցություն չկա, չի եղել, միգուցե կային, հիմա նախկին ասեմ, լավ բառ չի, ես մտել եմ նախկին այսօրվա, դա սխալ արտահայտություններ են, մենք պատմություն է, չէ, ապրում ենք,
ինչ որ մի տարիներ կային, որ մենք ունենք այդ հնարավորությունը, ինչ որ կազմակերպություններ կային, մարդիկ կային, լծակներ կային, դիմում էր օգնություն ստան, այլ կերպով կարող ես դու իրականացնել քո գաղափարները։ Հնարավոր չէ։ Բայց այսօր, կներես Անժելա, այսօր ընդհանրապես նախ մշակույթի նախարարության փակմամբ մենք փակեցինք կարծես։ Դա սխալ ոնց հանել ենք։ Ես արվեստագետներ էի փնտրում, որ գան խոսեն դրա մասին։ Ինչ չես փնտրում։ Չէ, դա մեր իհարկե դա գալիս է էլի այսպես խեղճացված վիճակից է գայս, այդ ձայն չհանես քիքու առաջ դռները կփակվեն։ Այս լավ բան չի։ Դու գիտեք նարնջագույն հեղափոխություն որտեղի ունեցել, դրանից հետո փակվել են մշակույթի նախարարությունների գյուղատնտեսության նախարարության, սա ծրագիր է ամեն տեղ սխալ բան է։ Ինչպես մյուս տեղերում միացնել մշակույթի նախարարության աշխատակիցները դուրս եկան, մի երկու եղունգներով փոխում էին կառավարության շենքը, հենց որ իրենց ասեցին, որ կունենաք իրենք գիտեմ, հիշում եմ։ Տեսեք, հիմա փոխնել են պայքարելուց, հասկանում եք, էներգիա չկա, փոխնել են։ Եվ կներեք, այս սա այն հարցը չի, որի համար պետք է հայ ժողովուրդը պայքարի։ Սա պետությունը պետք է հասկանա իմ այսօրվա ձեռքում ինչ ունեմ, ես նավթ չունեմ, գազ չունեմ, ես ունեմ հայկական ազգային մշակույթ բրենդ եւ այդ մշակույթը պետք է դառնա, պետք է լինի, դա պետք է լինի, որովհետեւ մենք այսօր տուրիստին ինչ ենք ցույց տալիս, մեր մշակույթը կարող է տանում ենք ինչ որ գործարան ենք ցույց տալիս։ Երբ սա տարիներ շարունակ եմ ես խոսում։ Երբ հասկացաք, որ ինչ որ մի բան սուտ է, մեծ բլեֆ է, կեղծ է եւ խաբված են ու արելությամբ, որ պահից հասկացաք։ Երբ դատարանների արչեվ դա ամենասկիզբն էր կարծում եմ, շարժման, երբ ինչ որ կոչ արվեց դատարանների մոտ փակել կարծեմ։ Այդ պահից հասկացաք։ Ինձ դուր չեկավ դա։ Տեսեք, հարց են ուղղում, որ դուք գնաք ժողովրդի մեջ, հիմա շատ ծանր վիճակում է ժողովուրդը, այսպեսի բաներ ասում։ Մենք նաև մեզ հիմա մենք ուղիղ եթերում ենք, մեզ հետևում են հարցեր են ուղղում։ Եվ Տիկին Մայլյան, դուք առաջարկում եք մշակութային ագրեսիայով պայքարել հայկականի համար։ Կարող ենք սպասել ձեզ Ստեփանակերտում նորից բանես։ Իհարկե։ Անշուշտ, դա բացարձակ մենք արդեն մի խումբ արվեստագետներով այդ թեման քննարկում ենք, կա նախագիծ, ոչ միայն Արցախ, կա նախագիծ, այսպես դեպի Արցախ անպայման համերգային ծրագրով պետք է գտնվի։ Տեսեք, իրենք նաև ցինիկաբար, լկտիաբար են մտնում մեր առօրյա, իրենց պատգամավորները հայտարարում են, որ ինչ որ մարդիկ խանգարել են մենք հայերի թուրքերի հետ պիտի լավ լինենք, սա մեր մեջ շատ ամրացած է, դե գիտեք Շուշին հայկական չի, պարզվեց Կարսը հայկական չի, Շուշվա սկսեց կոչել եւ այլն եւ այլն։ Սա ցինիզմի բան դրսևորում է, բայց ակնհայտ է դառնում, որ սա մեծ պլանի իրագործում է եւ անշուշտ սա դավաճանական կամ մեծ գումարի դիմաց է արում։ Ինչ ունեք ասելու իրենց եւ տեսնում եք կարծես թե կենսունակ է, թվում է թե հանրությունը պետք է դրան չգիտեն ինչ անել։ Երկու ձևով պատասխանեմ, հա, որտեվ երկուսն էլ կուզենայի շեշտել, նախ մենք պետք է դադարենք իրար վիրավորելուց, անպայման, մարդիկ ունեն տարբեր կարծիքներ, իրենք կարող են իրենց կարծիքը արտահայտել, բայց դիմացը վիրավորանք ստանալը դա ինչ բան է, ես չեմ հասկանում։ Մի կարծիք, որ գրում ես, նաև հայտնի մեր արվեստագետները, մի բան գրում են, տակը գրում է այնպիսի լեքսիկոն, որ դու փոշմանում ես, որ սովորաբար իշխանությունը պետությունն է պահում, ինքը եթե ինչ-որ մի մակարդակի իջեցնում է, հանրությունը գնում է դրան։ Բայց այն որ ինքը ասում էր ասված, վնգստալ, լափաման, բայ հենց էպես չէր ասնելու դա։ Սիրելի հայրենակիցներ, ինքը հենց սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ, իջեք ձեր ղեկավարի մակարդակին։ Հայոց լեզուն դա այն լեզուն է, որը շնորհված է բարձր ցիվիլիզացիա ունեցող ժողովրդին։ Չի կարելի այդ լեզուն տապալել, ոտնատակ անել, չի կարելի այդ լեզվով ինչ-որ, չգիտեմ, կեղտոտել բերանը, խնդրում եմ, կարող եք ձեր տեսակետը արտահայտել, եկեք կիրթ դառնանք, էլի ի վերջո, մենք դարձել ենք ծառերի վրա կապիկներ, սենց պետք է։ Իշխանություն բարձ, դա արդեն բացահայտ է, 500 հոգի, 1000 հոգու տալիս է աշխատավարձ, արդեն 3 տարի է, որպեսզի միայն հայոյեն։ Այդ թեման, ես խնդրում եմ, շատ լավ թեմա է, օրինակ ինչու մենք կոնսերվատորիայի դասախոսներս եւ մյուս դասախոսները պարգևավճար չեն ստանում։ Ինչու։
Ինչ է Այս ծանր այս վիրուսի հետ կապված մենք այնպիսի աշխատանք ենք արել առցանց, որ հնարավոր չի ոչ մի երկրում, ոչ մի մանավանդ վոկալ դասախոս առցանց արդյունք չի կարող ստանալ։ Մենք առցանց արդյունք ենք ստանում, ուսանողը գնաց ընդունվեց կոնսերվատոր։ Մենք ինչու պարգևավճար չենք ստանում։ Ինչու նիկոլական չեք։ Նիկոլականի հարցը չի քայլական ո՞նց է։ Քայլական Ինչու պատերազմի թեժ պահին հերոստացույցից Երանի չմիացնեին։ Ինչու պետք է լսենք, որ պաշտոնյա մեկը բացահայտ ասում է մենք քննարկել ենք պարգևավճարների մասին, աշխատավարձի բարձրացման մասին, կներեք, ազգը հավաքվում է փողոցում, գումար է հավաքում, իրեր է հավաքում, չգիտեմ, գումար է հավաքում, որ երևի թե մի հատ ԱԹՍ կգնվի, դուք պարգևավճար կոչվում է ցինիզմ եւ կոչվում է նշանակում է որ մեզ ամեն ինչ կարելի է, դուք այդ իրավունքը մեզ տվել եք փողոց դուրս գալու, ինչի միջև հիմա պնդում են իրենք։ Եթե վաղը մյուս օրը այդ նույն падգամավորի ննջարանի մոտ, ինչպես ասում էր վարչապետը, հայտնվի թուրքը, ինքը նույն բանը պիտի խոսի։ Դե եթե ինքը ասում է մենք սպասում ենք Թուրքին, ինչ պիտի ասի։ Դե չգիտեմ ինչ ինքը սպասում էր ուղարկեցին արցախցիների վրա, ինչու՞ չեն գալիս այստեղ։ Տեսեք, միևնույն է առևտուր եղել է, չէ՞, այսքան ժամանակ Թուրքիա գնում են, առևտուր են անում, գալիս են, ես անձամբ չեմ գնում այդ ապրանքը, ես ինձ չեմ կարող դա թույլ տալ, ոչինչ կգնեմ ավելի թանկ, հայկական, եթե հայկական կա, ես անմիջապես եմ գնում, դա հարց չի քննարկվում, կամ ուրիշ երկրի բերված ինչ-որ ապրանք կգնեմ, բայց թուրքական չեմ գնի։ Իհարկե Հրանտ Դինքը շատ աշխատանք է տարել, որպեսզի թուրքը ի վերջո գիտակցի ով է ցեղասպանը։ Այնքան սուտ է կերել այդ ժողովուրդը, որ կարծում է, որ հայը իր թշնամին է։ Անընդհատ սուտ կերակրվել է, չէ՞։ Դինքի աշխատանքի շնորհիվ ինչ որ մի քանակի մարդիկ արդեն գիտեին, որ ինչ-որ սխալողությամբ են իրենց տանում, էլի։ Դե ես կարծում եմ, որ Աստված մեր ազգին իմաստություն եք հավատում, ես հավաքարը որտեղից եք տեսնում, ինչպես պիտի հաջողվի որակից ազատվել։ Ես կարծում եմ, որ հայ ժողովուրդը պետք է սթափվի, անպայման պետք է սթափվի, չեմ ասում, կոչ չեմ անում դուրս գալու փողոց, չնայած ես դες տեսա հրապարակում։ Ես պետք է դուրս գայի, որովհետև ես չեմ կարող համաձայնվել, որ Շուշին հայկական չի, ես չեմ կարող համաձայնվել, որ եկեք մոռանանք ամեն ինչ, 5000-ից ավել երեխաների սպանությունը մոռանանք, որոշ բաների ես չեմ կարող համակերպվել։ Այն երաժշտությունը, որը ես եմ կատարում, ինձ չի թույլ տալիս, որպեսզի ես համակերպեմ, հանգիստ նստեմ տանը եւ զբաղվեմ իմ վոկալով, ես չեմ կարող դա անել։ Ես պիտի ինչ-որ մի պայքարի, ինչ-որ դուրս գամ, այլապես կլինի հիմարություն, ես չեմ կարող հանգիստ քնեմ, այս պատերազմի այդ 44 օրը եւ ավել ես չեմ քնել։ Իրենց հաջողվելու է թուրքի ոդկը բերել հասցնել մինչև Երևան։ Ես կարծում եմ, որ մենք այդպես չնայենք, որ թուրքի ոդկը, եթե թուրքի ոդկը Սյունիքում է, Արցախում է, այդ արդեն մեր տանն է նշանակում։ Ես կարծում եմ, իրենք մտել են մեր տուն։ Ես կարծում եմ, մենք պետք է բարձրացնենք մեր արժանապատվությունը եւ այդ ուղղությամբ պետք է հստակ ծրագիր գործի շատ արագ։ Խելացի մարդկանց խումբ պետք է հավաքվի եւ համագործակցության միջոցով պետք է դա արվի։ Շատ պետք այդ մարդկանց խումբը պետք է հստակ մարդկանց ցույց տա, որ իրենք աշխատում են։ Հստակ պետք է ցույց տա, որ իրենք ինչ-որ մի բան անում են, ինչ-որ մի բան պետք է կոնկրետ փոխվի, ոչ թե խոսքով մնա դա։ Մենք այս կանենք, այն կանենք, ոչ։ Եվ այսօրեն չպետք է խոսվի նրա մասին, որ կրթական համակարգում այսինչ բաները պետք է փոխվեն, հերքվեն այն բաները, ինչ որ միջ պատերազմ էր խոսում, հիմա պետք է ուրիշ բաներ։ Այս բաները չպետք է խոսվի։ Հստակ պետք է կոնկրետ ինչ-որ քայլեր արվի, հստակ ամենաառաջինը ռազմարդյունաբերությունն է։
ամենաառաջինը։ Մարդիկ բանակը ավիրում են, ծրում են, այդպես որոշում եք կայացնում, պարոնը, դուք ինչ եք Փոխել, ակնկալում։ ամեն բան փոխել, հիմա շատ ասում, մեջքը ուղղել, բայց կոնկրետ քայլեր պիտի արվի դրա ուղղությամբ, անպայման։ Այսինքն տեսակ եք ինչպես Լարիսա Ալավերդյանն ասեց, գերիների հարցն է, մյուս հարցն է մոռացեք այս իշխանությունը իզորու չէ, բանակի հարցն է մոռացեք։ Այս իշխանությունը թակարդ հիմա ծրում է բանակը, ով պիտի մեզ բաժանի։ Մենք ինչքան էլ հիմա ճանապարհ որտեվ այլ ճանապարհ չունենք։ Ես էլի եմ ասում, ես համոզված եմ, որ պատերազմը տանուլ տված, դա բնական բան է, պատերազմը տանուլ տված կառավարությունը պետք է տղամարդկայնորեն հեռանա, եթե ինքը դա տղամարդկային քայլ է։ Դավաճանություն եղել է թե ոչ։ Ես չեմ եղել այնտեղ, որ փաստեմ եղել է թե ոչ, բայց ինձ համար շատ կարևոր է, երբ որ մարդը ասում է, որ Շուշին հայկական չէ, այսինքն Շուշին իմ պապերը շուշեցի են եղել։ Եկեք այսպես մի բան էլ ասեմ, Բաքվում ես չեմ պատմաբան չեմ կարող ասել քանի տոկոս հայ է ապրել, հա, բայց Բաքվում ուրեմն հայկական քաղաք էր։ Բաքվի օպերային թատրոնը կառուցել են Մայիլյան ընտանիքը։ Այո, կոմպոզիտոր Անտոն Մայիլյանը Ադրբեջանի երգչախմբային մշակույթի հիմնադիրն է։ Եվ դա կներեք Մայիլյանների մասին խոսք գնաց, բայց էլ ավելի մշակույթի գործիչներ կան, մշակութային կյանքը Բաքվի ապահովել են հայերը։ Ուրեմն Բաքուն հայկական քաղաք է, եկեք այսպես ասենք։ Նավթարդյունաբերությունը մեծ մասամբ եղել է հայերի ձեռքում։ Ուր է, փոխհատուցեք։ Դասաժամ կազմակերպեք Փաշինյանի համար։ Ապրեք, Բաքվի ջարդերը, որոնք եղել են դեռ 1800 քանի թվականներից եկած, անընդհատ հայաթափվել է Շուշին, անընդհատ հայաթափվել է, միտումնավոր բնակեցվել է թուրքերով, միտումնավոր։ Եվ Արցախի առաջի պատերազմից առաջ Բաքվի եւ Սումգայիթի ջարդերի մասին ինչի չի խոսվում, ինչի փոխհատուցում չի պահանջվում, այդ ինչի պիտի հիմա Ալիևը պահանջի ինչ-որ փոխհատուցումներ, բարև ձեզ։ Ձեր կարծիքով նույնպես ասի կամանը հայտարարությունը ոստովարվեց Շուշի հետ կապված նաև միտումնավոր Շուշի հիմա հայտարարվեց եւ Իհարկե ոչ միայն Շուշին Հադրութը ես շատ եմ գրառումներ կատարել այդ հարցի շուտ։ Եթե պիտի այս 30 տարի անցել է, եթե պիտի եկեք ես այսպես ասեմ, եթե պետք է ադրբեջանցիները փախստական, որ արդեն 30 տարի անցել է, վերադառնան, անհայտ է այդ ինչ փախստականներ են։ Եթե պիտի վերադառնան իրենց բնակավայրերը, ինչի է հայաթափվում Հադրութը, ինչի է հայաթափվում Շուշին։ Եվ մնացած տարածաշրջանները։ Ուրեմն, եթե գաղափարը այն է, որ երկու ժողովուրդները պետք է միասին հաշտուխաղաղ ապրեն, ուրեմն թող հայերը վերադառնան, ապահովեք իրենց անվտանգությունը։ Ցալ եք ասում։ Պետք է սկզբից հայտարարեն, որ դա Իհարկե։ Իհարկե, ինչուները շատ են։ Ինչ կոչ ունեք արցախցիների Եվ շատ է ասում, որ այսօրվա իշխանությանը նաև հաջողվեց ամրացնել այն, ինչ որ ՀՀՇ-ն էր անում հայաստանցի, արցախցի, եւ ուշատերն ասում էին ձեր դարպասն է, տեսակ, դարպասը թողնելուց հետո ինչ արագ հայտնվեցին, հա։ Ես միշտ էլ գիտեի, որ ես գիտեք, ուր էլ որ եղել եմ, ինչ զրույցներ էլ որ մատնվել եմ, նման ինչ ասեմ, տգետ զրույցները, որ այս Ղարաբաղցիները սա ծրագիր էր, բայց հնարավորինս ես դրան դեմ գնացել եմ, միշտ։ Նույն զրույցները եղել են հայաստանցի սփյուռքահայ, հա, սրանք ծրագիր են, իմ սիրելի հայրենակիցներ, մի տրվեք այս ծրագրերին, մի տրվեք։ Արցախցիներիս ուժ, համբերություն Հիմա շատերը իրենք են ուշ տալիս, ասում են ամեն ինչ լավ է լինելու, ես իհարկե հիանում եմ այդ արմատով, այդ բնիկ ժողովրդով, ես կարծում եմ, որ ամեն բան լավ է լինելու, երևի թե հիմա վարդագույն ակնոցների մեջ մի բան եմ ասում, բայց ես հավատում եմ դրան, եւ հնարավոր չէ, Աստված հնարավոր չէ, որ մի օր այս չարագործ ծրագիրը չպատժի։ Ապազգային իշխանություն ունենք, դավաճանական իշխանություն ունենք եւ ճիշտ է որ օր առաջ գնան իրենք։
Այդ հրամայականը Ես նորից եմ կրկնում։ վարկյան առաջ պիտի դրվի եւ իրագործվի այդ հրամայականը։ Նորից Եթե եմ տեսնում ենք կրկնում։ իրենց քայլերի Նորից եմ հաջորդականությունը, կրկնում, պատերազմը- երեք էլ օրինակ ազգային ժողովում այդ հայտարարությունները։ Նորից եմ ասում, պատերազմը տանուլ տվող ղեկավարությունը պետք է անպայման հեռանա։ Մեզ պետք է նոր շունչ, բայց քանի որ ժողովուրդը արդեն ինչ-որ sense վախվորած վիճակ ունի, ով պետք է գա։ Ես խնդրում եմ, Ասենք նրանք, ովքեր ազատագրել են Արցախը, նրանք, Ես ովքեր խնդրում եմ- ազատագրել են այդ տարածքը, Այո, ես նրանք, ոչ եմ ովքեր անում այդ պահել են մարդկանց- անվտանգություն, չէ՞։ Ես Տեսել եք, ուզում չէ՞ եմ, որ մենք դիտակ դիտակ մարդիկ գան, Անժելա ջան։ Ովքեր դիտակ ճանապարհ են մարդիկ, անցել։ Որոնք չեն ուզում գան նորից նստեն ու այս ժողովրդին կեղեքեն, էլի Ով խնդրում է եմ։ կեղեքել, բայց ժողովրդին։ Ընդհանրապես եմ Ով է ասում։ կեղեքել, չէ՞, Ես խնդրում եմ։ Էթնիկոն Փաշինյանի տերմինն է, որ էլի տեսեք շահարկվում ու բանա։ Ով է կեղեքել ժողովրդին։ Դե թեկուս այսօրվա ղեկավարությունն Հա, է, դա ուրիշ բայց է։ ես Շնորհակալ ընդհանրապես եմ ասում, ընդհանրապես։ Դուք պայքարի մեջ եք շարունակելու եք պայքարը, որ հեռանա այս իշխանությունը։ Ես գիտեմ, որ այդ շարժման մեջ եք, այդ մշակութային է, այդ ձեր խումբը շատ Ես ակտիվ պետք է աշխատում է։ շարունակեմ կոչ անել տգեղ արտահայտություններ չանել։ Ես պետք է շարունակեմ կոչ անել մեջքը ուղղելու։ Ես պետք է կոչ անեմ զերծ մնալ սխալ արտահայտություններից Շուշիի մասին, Կարսի մասին, ընդհանրապես սա սխալ բաներ են սիրելի ղեկավարներ, մտածեք, Իսկ եթե դա ծրագիր է, ինչ մտածեք, եթե դա ծրագիր է։ Եթե դա հստակ ծրագիր է, հեռացեք։